Աբեկիչները ԱՊՀ տարած կարող են ներթափանցել Աֆղանստանից, ահազանգել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևը ԱՊՀ գործընկերների հետ Մոսկվայում տեղի ունեցած հանդիպման ժամանակ։ ԱՊՀ տարածքում մարտահրավերները բացահայտելու համար պետք է կազմակերպության անդամ պետությունների անվտանգության խորհուրդները գործի դնեն հզոր վերլուծական ռեսուրսները, ասել է Ռուսաստանի նախագահը ԱՊՀ անվտանգության խորհրդի քարտուղարների հանդիպման ժամանակ։ ԱՊՀ քարտուղարների 10-րդ հավաքին մասնակցում է նաև Հայաստանի աղ Կարմեն Գրիգորյանը։ Պուտինը հորդորել է մշակել և թարմացնել ռազմավարական պլանավորման փաստաթղթերը, որոնք վերաբերում են տեղեկատվական և կենսաբանական անվտանգությանը, հակահաբեկչությանը, ծայրահեղականությանը, հակազդելուն, թմրաբիզնեսին, ապօրինի, միգրացիային